Ողջույն, Գարաբան, կարելի է։ Լսեցեք, ուր պիտի երթակներ այր։ Հայոց Պատրիարքարան, գիտեք որտեղ է։ Հայ քրիստոնյա չեմ, եկեղեցին էլ այդ նույն փողոցի վրա է։ Ձովը սաստիկ քամի էր, շոգենավը ուշ մտավ ոսպոր, գիշերը ստիպված նավին մեջ անցուցի։ Բոսո մեջ ընկեր բարեկամ չունիք։ Չունիմ, դոնուս քեղին մեջ քահանայություն գնեմ։ Դոնուս, գիտեմ, լսել եմ, թե ինչպես քեղին վրա տաճիկները խոզանունը դրել են։ Մահմետականներ ու այդ ադելի գենթանին հարկ մարդ չի պահանջել ինչպես թռչուն օդին մեջ։ Այո, այդ բազմածինը գաջի ու գշատնա առանց տերմը լալու։ Սկե արդերուն մեջ թող ապրի, վեց ամիսը անգամը 15-20 ծակ ցնգնելով։ Տարին հազիվ 1-2 անգամ միսի երես տեսած գյուղացին, հիմա քաջախագի խորովածի համգարն է։ Հելոք բանը, ով այդ միտքը հղացեր է։ Գեցիր, գեցիր, ադիգա այն նույն կեղը չէ, որ եկեղեցին դրան առջև քանձանակ մտերեր են ու հավաքած դրամով իբրև որսորդության համար հրացաններ առեր են։ Քանի մտարվա մեջ ահագին զենք գոյացեր է, գսեն թուրքը գվախնա մոտենալ այդ կեղին։ Կարծեմ քահանա է հղացողը, անուննալ մտքես թրերը։ Ուսիկ։ Այո, ուսիկ։ Ադոնք ուրգե գիտեք դուք։ Վարշամ անունով վարժապետ են, որ այդ քեղը կպաշտոնավարե։ Բարեկամս է։ Վարշամը, Վարշամի իմ հոգևոր ուսուցիչս է։ Նա շատ բարձր մարդ է, հայրենանվեր։ Օրմը խուցս եկավ, թևինդակ քանիմը քիրք պահած, տուսակիրքերը գարտա ասավ, միտքդ բացվի։ Դերդերը բարի դկետ մե ժողովրդին պես, թուն շատ կարտա, անգի հետ կգխոսինք։ Վերավ կարդացի, մասնավորապես հայ պատմիչները ագաթանկեղոսեն, եղիշեն սկսյալ։ Ու ես հասկացա, ներողություն ձեր անունը։ Փառնակ։ Փառնակ աղա, ու ես հասկացա, որ հին ու նոր գտագարանները բոլոր ժողովուրդներու համար են։ Մեր պատմիչները հայուն համար են միայն։ Հետոյա Ռաֆին Խենթը, կարդացել եք։ Ոչ, բայց լսած եմ։ Կարդացեք, արյանդ մեջ մտնող քիրք է։ Ռաֆին քիրքերը պիտի բերել ու ժողովրդին մեջ տարածել։ Պատրաստ պիտի լանք կրվի, հա։ Աբրիս, շիդագը աստված թող մեղք չհամարե, բերանս առատ չեր տար, ժամ եգողին խրատ տալ, թե մեկ երեսը զարգողին, միս երեսը դալ թարցուր։ Մահմեդականներուն գրնագեն հայհոյելով չէ, որ պիտի փրկվինք։ Քայլը բարավին թորը տարեր է, անալ 5 մատովը յետևեն չանչելով մխի տարվեր է։ Քայլին բերնեն հայրենիքնից պիտի ազատենք, գրագին փոցեն անիկա հապեգելով։ Շատ անուշ կխոսիք, Երանի դոմոս քեղցիներուն, որ ցեզի պես մարդական դերդերմ ունին։ Ու մարդական վարժաբետմը Վարշամը։ Բայց հիմազիս առաջնորդարանը կանչած են, որ հոս բոլսո մեջ աշխատիմ։ Օրտակերի քահանան, որ ժամանակին Հայաստանեն եկեր էր, նորեն վերաթարցեր է երգիր, պիտի ես անցնիմ անոր տեղը։ Օրտակերի եկեղեցին շատ մեծ է ու ավելի բատվապեր քեղեն ետքը։ Բոլոր տեղերն ալ բատվապեր են, եթե ընելու կործ կա։ Այլևս կասկած չունիմ, որ թուք ուսի քահանան եք, ճիշտ չեմ ասել։ Ինչ ասեմ, չեք սխալի։ Ուրախ եմ ծանոթանալու համար, բոլսո 5 գարաբաններն են։ Ուրեմն պիտի որ լավ ճանչնակ թուրք էֆենդիները։ Էֆենդիներն ալ փաշաներն ալ, երթալով ավելի ու ավելի կլարվին մեր ասկին, նախանձը գուտե անոնց, ձուր նստինք շիտակ խոսինք, հայուն շնորքը ուր ասոնցը ուր։ Շատ լարված օրեր գաբրինք, վերջը պարին ալա։ Պարին չգա, քանի ասոնց մեջ ենք։ Փառնակ աղա, քաղաքին Երուսաղեմը մեծ է, միշտ այսպես է։ Թուրքերուն տոնն է, Ղուրբան բայրամը,
Նա, մայր եկեղեցին ու պատրիարքարանը։ Ոսալ բազմամարդը այսօր, բայց չեմ գիտեր ինչու։ Ասոնք բոլորը հայեր են։ Հայեր, չեք տեսնար, տաճար կմտնեն, գելնեն։ Ալ չեմ գրնար առաջանալ, պիտի իջնեք։ Շնորհակալ եմ, պարնակաղա։ Ես ալ շնորհակալ եմ, դեր հուսիկ, որ ցեզի պես հայրենասեր մեգումը հետ ծանոթ եղա, շատ շնորհակալ եմ։ Հայաստանը Մուսա բեյին ծնցեց ամբողջ Հայաստանը։ Կարծեցինք, որ Թուրքիա կառավարությունը այս առիթեն օգուտ կքաղի իր բարկը աշխարհին առջև բարձրացնելու համար։ Քուրդը օրինաբես պիտի պատժվեր և Թուրքիա քաղաքագրության ճամփուն մեջ մտնելով բարեկրթությանս թվականը պիտի ողջուներ։ Բայց տեսանք, որ խաղը ներ միայն, անցագործը ազատ արձակված է։ Մահմեդական կառավարությունը ինչպես կրնա մահմեդական մը պատժել քրիստոնյա մը սպանած ընլալու համար։ Ասոր աչք ֆերման գսեն, բաց ֆերման։ Սուլտանը աշխարհի աչքերուն առջև իրավունք ունի, որ տաջիկները ուզածնում պես քրիստոնյաներուն ջարդեն, կոտորեն, հալլեն։ Աստծո ոչ երկչիմ և ի մարդկանե ոչ ամաչեմը անոնց համարսված է։ Աստուծմեն չեն բախնար, քանզի անհավատ են, բայց Եվրոպայեն ալ չեն ամչնար։ Ուր մնաց պոլիսի դաշնագիրը, ուր մնաց 61-րդ հոդվածը, ուր է պետություններու միջամտությունը, ուր է, ուր է։ Այսօր սուր տաճարին կամարներուն տակ հպարտ է մսելու, որ մենք պարապ չենք նստած։ Ընկերություններ կազմված են, Կովկասի կնրիչ երիտասարդներ եկած են, Ռուսիո հայերը ոտքի ելած են, Եվրոպայի հայերը նույնպես դեցուկ կանգնած են իրենց գործոն մասնակցությունը հանդես բերելու։ Այսօր Էրզրում, Վաղը Մուշ, հաջորդ օրը Վան ու ամբողջ Հայաստան պիտի ջարդեն, եղբայր, պիտի ջարդեն, հիմի են լռենք։ Ում ուրեմն դեպի Ելդոս Սուլթանին պալատը։ Երանի իմ աչկերուս, որ ասորն ալ տեսա, այլևս մեռնիմն է ալ հոգս չէ։ Զորքը, զորքը, շղտայակապ, իսլամի դեմ վրեժ խնդրության ելած են եղեր։ Գեշ ժամանակներ գուքանքով, ամպերը երթալով գսևնան։ Ինչու դուրս ելակ ժամեն։ Սուրբազանին գնաց է թող կարշկապե։ Ինչ է կարշկապե, հայրապետ է ֆենդի։ Ադարակը, ասկցար,
Ես խորհրդարանը կսպասեմ, սուրճը կբերես։ Սի էֆենդի, հիմա կուքան, երկեցողության ձայնը դատրեցավ, անուշրեք սուրջը հայրապետ էֆենդի, ահա սրբազանն ու ավակերեցը երևցան։ Ողջույն հայրապետ էֆենդի, սրբազան, ատ լերան արջը երբ եկավ, լերան արջը ով է էֆենդի, այսօրվան կահանան։ Դեր հուսիկը կհարցնեք, էֆենդի, Երեք օր է որ եկածը։ Ով ղրգեց, ով պիտի ղրգե։ Պատրիարքարանին հանձնարարագով եկած է նախորդ պանդուխտը արդեն գացած լալուն։ 10 տարի առաջ Հայաստանեն եկած է։ Է, ասենք այն, երբ իրադրությունը լարված է, հոս ղերկելի քուրիշ մարդ չգտան, ի՞նչ կա էֆենդի, ի՞նչ եղավ, ի՞նչ եղավ, ի՞նչ կամի, ի՞նչ եղավ, ինձ հարցնեք սրբազան։ Ականջս ունին և ոչ լսեն, աչք ունին ոչ տեսնեն։ Ինչ որ կա, կաղաչեմ պարզորեն ասեք, էֆենդի, եթե այդ քահանային նկատմամբ առաջուց բան մը գիտեք, այդ ուրիշ խնդիր է։ Ոս կանչեցեք սա մարդը, ժամկոչը հիմա կբերե։ Էն ըստինք, ես արդեն բան մը զգացի, երբ դուրս ելակ։ Առաջին անգամ է, որ ժամ ասացությունը կեսկադար թողուցիք։ Ու հետո ալ… Այո, ուրիշ ժամանակ ես խիստ կշտամբած եմ դպիր կամ քահանար ժամասացությունը կարճկաբելու համար, սակայն հիմա… Ինձ կանչերեք։ Նստե։ Նստե դեր հայր, նստե։ Որտեղ են ես դեր։ Դոմուս գեղենը։ Դոմուս գեղեն։ Իզուր չէ որ քեղը դոմուս կկոչվի։ Երբ համ մենքը խոզբա են է, հելբետ անոնց մե պան մը կանցնի կիղացոց մեջ։ Է, հոսար գիտես ուր է։ Ստամբուլը չէ։ Հա, այդար գիտես եղեր, աղեք, աղեք, հասան պաշանար գիտես ով է։ Է, ես ինչ գիտնամ ով է, ով գուզե թողլա, աշխարհիս երեսը քիչ հասան պաշակա, շունեն շատ են։ Աս Հասան Փաշան քու գիտցածները չէ դեր, Բեժիկտաշի Հասան Փաշան է։ Ես ինչ ենեմ, որ դեղինը գուզե թողլա։ Էֆենդի, ես քեզի պամ ասեմ, ասանք սուրբ օրով մեղք է, պադարակեն հետո այդ անհավատներուն անունները բերանիս առնելով ծամերնիս ավրելը։ Սրբազան, արդոնեցեք դուրս երթամ։ Նստե դեր հայր։ Այս Հասան Փաշան քում մեմլեկետի Հասան Փաշաներեն չէ, այս Հասան Փաշան նորին վեհապարության սուլտանին աչկուն ու ականջն է։ Ինձ ինչ, էֆենդի, ինչ գուզե թողլա, գուզե աչկը ըլլա, գուզե ականջը ըլլա, որ ձագը գուզե թողլա։ Ժողովուրդը գրգրող այդ ինչ եղանակներ են, լուրը հիմա գնաց Հասան Փաշային, այն ինչ ազատություն էր, որ շեշտեցիր դերդեր։ Մեր 1000 տարիներով աղոտներն են, մեր սուրբ հայրերուն կրած ծեսերն են։ Ինչ է, այս ժամը հայ քրիստոնեայի ժամ չէ։ Այն երանելիները ուրիշ ադեն գաբրեին, հիմակ դարը ուրիշ է։ Դուն հոս մնալու եկեր։ Այո, ադեն մե մնալու եկերեմ։ Է, մնալու եկերս, նե անքու դոմուս գեղդ մործիր, աստուծով նորեն գեղդ երթասն է, հոն ինչ կուզես, նե աներ է, հոս հեմ քեզի գնես, հեմ մեզի, հոս քաղաքագետը լալու է, ականջի դողրը այս պատվիրանը, որտագեղ սկիզբն իմ աստուճան երկյուղ Հասան Փաշայի։ Այդպես է, էֆենդի, այդպես է, շատ պատվական խրատներ են, բայց էֆենդի ինչ ունելու է, աս Հասան Փաշան է, աս Հուսեին Փաշան է ասելով, մեր եկեղեցական արարողությունները փոխելու ենք, չնչելու ենք։ 500 տարի է ի վեր այդ քաղաքագետ իմաստության դպրոցին աշակերտած լայինք,
Այսօրվա նորը հայաստանյաց եկեղեցի մնացած չեր լար։ Անգացած պանդուխտ քաղանանալ ազատություն գսեր, եկողնալ գսե։ Ավաքերեց հայրնալ, երբ սպասավոր է գսե։ Եսալ, եթե սպասավոր եմ, պիտի ասեմ։ Սերբազան, սերբազան, խելքը դուր է, ասել գա, ասելալ գա։ 30 տարի ես այս ժամն եմ, օր մորանց լսեցիք, որ ազատություն բարեն ետքը ամեն կոչեն, դեր ողր միա կոչեն, է։ Այս մեկամիսը ինչեր կդառնան, չեք գիտեր։ Մեր այս օրթագեղը անխողմության փորձանքի բերենք։ Հիմա դեր այր ինձի մտի գրա։ Ես շատ նախանձախնդիր եմ եկեղեցական արարողություններու, բայց հարգը օրենքը գլուծե, ասերեն։ Ես քիչ կասեմ, դուք շատ հասկացեք։ Բայց էֆենդի, ինչպես ընելու են։ Ինչպես ընելու են, ասեմ, նախ ազատություն խոսքը, ատարը, բերնետ կամացումը կհանես, հազալումը, մարդ ենք, ազերնիս կբերնե, այդ ալ մեղջը յա, զատ վանգը, ազատ, զատ, ազատ, կուտես, կուտես տերդեր, կուտես, չեն է, անմեզի կուտե, եղբարց մերոցին, հազատ կիչ մը կանցնի, գերելոցին վրա են թրջելով առաջ կանցնիս։ Չանը, գերելոց ըլլալ չեն ուզերնե, թող խելքերնին գլուղնին գենան։ Փառքաստծո, մենք ալ հայ քրիստոնյենք, մեզ ինչու գերելոց չեն ըներ։ Անանք է, անանք է։ Շարունակեմ միտքս։ Եվ շնոր առաջագային եկար մի, քեզի ուզածի չա բացսքը, բորա ու բորա, ուզես նեղ, թող ծայնըդ մինչև Հասան Փաշային հասնի։ Էֆենդի, ասանք խոսքերեն ես պամը չեմ ասկնար։ Սրպազանը եթե գհաջի, թող հրամանդա, Գիրագյորը ես սպասավորություն չնեմ, ժամերկություն չնեմ։ Են աղեգնալ այդ գլա։ Արդոնեք զիս Սրպազան այր, որ երթամ։ Գնա, գնա դեր հսիք։ Հիմա մենք ու մենք ենք, անգերջությունը կպանջե ուրսեմ։ Իվեր այս էր ամենայնի օրդնյալ ժողովուրդ, թագավորնիս, դաջիկը, դաջիկ։ Ես չեմ այդ մեծամեսներու հետ նստող էլ լողը, արդեն 60 սանց է, այս մազերը անոնց հետ ունեցած քաղաքականության բջեր մկաց, թե պետ թուրքերուն կծարայեն, հավադարմոր են, բայց հոգիս հայ է։ Հայությունեն հայերեն եմ գրեր գարտացեր, ամեն հայուպես ես ալ, գրապարին իմաստը քիչ, շատ գազգնամ, քանի որ ականջս պզդգոցի վեր եկեղեցական գրապարով լեցված է, Ճամչյանը մաշեցուցած եմ ինչպես նաև Եղիշեն, Թոմա Արծրունին, Աստվածաշունչը և ուրիշ, շատ պատմական գիրքեր, Իզմիրի և Պոլսովիպական բոլոր թարգմանությունները գիտեմ, ըլլալով Հայաստանին եկած մուշտակագործի տղա, այդ գործին մեջ դեր Ղրիմի պատերազմեն հաջողության հասած եմ ու երկրի թուրք հասարակության հետ բարեկամություն հաստատած, իշահ նաև իմ ժողովրդի, օրթագեղի երաշխավորը ես եմ, մեր թաղը երբեք ուղղակի ցերպակալություններ կատարված չէ, Հասան Փաշան, Բեշիկտաշ և օրթագեղ թաղերուն միահեցան դեր և իշխանը իմ շնորի, իր պաշտպանողական հովանին այս թաղին վրա կդարած է։ Թեպետ հոսալ, Մամեդականները բազմաթիվ են ու զորավոր, այն ու հանդերց ոչ մեկ հայուկի տարունած է։ Օրթագեղի եկեղեցական կալվածքեն ոչ մեկ թիզ հող անգամ չեն խլած։ Օրնյալ լաս Հայրապետ էֆենդի, Աստված քեզի ալավելի առողջություն տա։ Մեր գլխեն միշտ ամբագասը լա քու հովանավոր աչը։ Քու խոսքը դորենք է մեզի համար, Հայրապետ էֆենդի։ Արդեն ժամը ժամին անցեր է, մեզի համեցեք տուն կոչունքի մեծահած սեղանին շուրջ, կխորտակցինք ու կվայելենք Աստծո ստեղծած բարիքները։ Դուք Սրբազան, կանայած դասը, խորհրդի անդամները, երևելիները… Էֆենդի, պանդուխտ քահանային էլ իմա չտանք, որ գա։ Ձեքե, մարդ ինչ որ կքաշը, իր երեսեն կքաշը,
Ուրեմն Իրիկունը ձեզի կսպասեմ։ Էֆենդի, ձեր աշխատավայրը քացի հոն չէիք, տունն ալ չէիք, ասին որ եկեղեցի կգտնվիք։ Ինչը, ինչ կա։ Հասան Փաշան շտապ ձեզ կուզե տեսնել։ Չսա, ինչ համար։ Ոչ չսա։ Լավ։ Արդյոք ինչ կնորին, ինչ բադահացեն, ամեն անգամ երբ վերերը ինձի կուզեն, սրտես չարագուշակ բան նգանցեն, այս հայերն ալ չապը կանցուն են, հասարակական կյանք ամբողջովին ոստիկանության ձեր կանցած է հայկական վտանգի մսարձապեն, Սասունը հայոց խնդիրը նորեն առաջ քաշեց, Բեռլինեն 18 տարի ետկպետությունները հայոց դատին դեր կանգնելու ելերեն, Տրապիզոնին մեր ջարդ եղավ, ահ այդ ջահերները, հեղավ ուղջուն կնեն, բայց որ ու դեմ, ելդսի, մեղա, բանդերը հայերով լեցվեցան, մեկ մասին ալ շղթայակապ տարին Աֆրիկա, Անձերքը, որ չես կրներ գդրել, համբուրը ու ճակատի դիր, մեկ է, վաղթե ուշ այդ ձերքը պիտի ինքն իրեն պտի ու վարինա, սպասելու համբերություն է պետք։ Ծույցին օրը սիրտս վախով լեցվեցավ, բայց հույսի շող մնալ կար, կարծեցի գործին մեջ ռուսին մատը կա, Բայց սխալված էի, հին խոսք է, աստված տաջիկին գուրզը հայու գլխեն բագաշ չն է, բայց ռուսին գուրզն ալ տաջիկին գլխեն բագաշ չն է, ասկե ետքը տաջիկին գուրզը ավելի ուժգին պիտի իջնա մեր գլխում. Հասան Փաշա, Հայրապետ Էֆենդին եկավ, հրամեցեք Էֆենդի, Փաշան ձեզի կսպասե։ Բույուր ունս, Հայրապետ Էֆենդի, սուրջ և նատգիլ է Էֆենդին համար։ Հիմա պիտի փերը։ Ինձի ուզերս, Հասան Փաշա։ Այսօր Ստամբուլ օրթակեղծի երիտասարդ հայ մտեր պակալված է։ Զեյթունի համար հանգանակություն նրած լալու անբաստանությամբ։ Իրավ, հապա, երիտասարդը գանահարումին չդիմանալով, հայտնած է հանգանակած դրամը և նվիրատվության ցուցակը, օրթագեղ երկու վարժոյի քույրերու տունը պահած լալը։ Ոստիկանները օրթագեղ բերին երիտասարդը, օրորդները թեպետ ամեն ինչ ուրացան, բայց իլուր երիտասարդի աղաղակներում, թե զինքը ծեծի տակ պիտի սպանեն, հարգադրվեցան պահած տեղեն, ձեղուն են, ցուցակն ու դրամը հանել և ոստիկաններուն հանձնել։ Գործի ծանրությունը հոն է, որ Պոլսո կենտրոնական ոստիկանությունը հանդգնած է ոտ կոխել իմ իշխանության սահմանները։ Բեշիկտաշ և օրթագեղ։ Ինձ զայրացնողը օրթագեղեն հանգանակության ցուցակը գտնված լալը չէ, այլ օրթագեղ խուզարգություն ընելու հանդգնությունը։ Կխնդրեմ, Էֆենդի, անուշրեք։ Հասան Փաշա, օրթագեղին մեջ գտնված այդ ցուցակը ոչ ձեր, ոչ էլ իմ աչալրությունը կվարկաբեկե։ Ինպաս Զեյթունի հանգանակությունը օրթագեղ չէ կատարված և նվիրատուներեն ոչ մեկը օրթագեղծի չէ, այս դեպքը օրթագեղի պատվին չի վերաբերիր։ Այդպես է իհարկե, բայց ես օրորդները կանչել տվին և օրթագեղեն հեռանալու պայման տրի, թող Պոլսով որ թաղակ ուզեն բնակվին և ուզածնին ընեն, այդ ինձի չի վերաբերիր։ Ինձ ինչ է Սամաթյա կամ Իսկյուտեր ինչ կպատահի։ Ես սանք կմտացիմ։
Ոստիկանապետը խորամանկներու խորամանկն է, խարդախներու խարդախը, ինձի բամը չի կրնայնել, իմանալով, որ ես սուլթանի բարեհաջությունը կվայելեմ, բայց քեզի կնե, որպեսի իր բրամ մեջ արնե քեզի ալ հայոց պատրիարք հարանալ։ Բան մի գիտես, պաշա ասե, ես քեզի հետ մի շիտակ եղացեմ ու նվիրյալ։ Կարավրության հանդեպալ ծարայիշուններս նշված են պատվո նշաններով։ Այսպիսի տպավորություն մկա ոստիկանապետինքով, որ իբրդեն Հայրավետ Էֆենդին, օգտվելով օրթակեղի իր բացարիք դիրքեն, հոն հեղափոխական գաղտնի կենտրոնը հաստատած է։ Ինչ-ինչ։ Այո, այո, և այդ բանը Զեյթունի հանգանակության բարականները կհաստատեն իբր։ Բայց այդպես մտածելու համար… Այդպես մտածելու համար եղավ ստանալ բավականը, որ նման օրինակ եզրակացության կա։ Ասկե կարելի է եզրակացնել նաև, որ Հասան Փաշան միամիտ գործիք մնե հայ դավադիրին ձեռքը։ Այսպիսով կենտրոնական ոստիկանությունը մեկ կողմեն իմ սրադեսությունը կասկածելի կնե, մյուս կողմեն ալ ձեր հեղինակությունը ձեր վարքը կծկե իրոլդեսի արշև։ Բայց շատ մի սրտողիր, ես իմանելիքը գիտեմ, Սուլթանի մյուս ականջի մեջ ալ ես կլցնեմ ինչ որ պետքն է, անթող չկարծե, որ անտեղյակ եմ յուրտավադրություններուն իրոլդեսի դեմ։ Իսկ հիմա քիչ մը հանգստանանք, Էֆենդի։ Ալի, գրամոֆոնը միացուր և խմելու բանը բերհոս։ Սը պակաս կլամ էր ժամում մեջ։ Աբրիս, Օքսենտ Յոսեֆենդի, աբրիս։ Հոմուսի, եգար, հիմակ անգողին էտ պիտի արնես, հոսկե տևը լաս, իմացար։ Նորեն ինչ կա նային։ Ինչ կա մի, այն ինչ որորդն ես էր, են։ Մեր որորդն ես է, Էֆենդի։ Այն քու որորդն ես է, այստեղին է չէ։ Հոս օրթագեղի որորդն ես եկա, հասկացար։ Չէ, չհասկացա։ Իմ քիծած Հայաստանյաց եկեղեցվով որորդն ես է, մեկ հատ է, և ոչ թե երկուք։ Դեր, խոսք մգա գսեն, Հնդկաստանը ասեղին ծագովս է իր գնեմ, ասեղին այն պստիկ ծագեն ատ մեծ երկիրը գնային։ Հիմա մեզի ատանք բարակեն գնային գոր, այն վարդանանց ադենը չէ։ Այն այդն նայողը ով էր, պնդրողը ով։ Այլ դարկ, այլ բարկ։ Աֆերիմ, Օքսենքսեն Յոսեֆենդի, աֆերիմ, անանգը է, անանգը, այլ դարկ, այլ բարկ, Սողոմոնը իմ աստունը աղեք Մարգարյացերը։ Այլ դարկ, նույն բարկ։ Ինչ էր խոսը այս մարդը, այդ ինչ պան է, մեղա։
Մեղա, դու մնացիր սողոմնի մաստունին փողողը։ Կլսեք, լսեցիք։ Բայց, էֆենդի, ներեցեք, երկու որորդներ չկա, մեկը օրթագեղի համար, մյուսը ամբողջ Հայաստանից եկեղեցվո համար, մեր որորդնեսը մեկ է։ Մեկը երկուքը չէ, ես ալ գիտեմ սրբազան, բայց երկուքն էլու է, չեն է, մենք երկուքը դոր կլանք։ Անանգ է, յա, անանգ է։ Անանգ է։ Մենք իրակի որորդնեսը կսեին, բայց լսողներին մեկը ես չեմ, և ոչ իսկ ուշադիր էի, թե տակը ինչ միտք ունի։ Օդք մներ, կամացու, կսվեր, կլմնար։ Ասիկատուն անցյալ իրակի ազատությունը դարձուցիր։ Այն ժամանակ որորդնեսը կամացուկ մը սկսելու, ես ալ քեզի կմեղկնայի գոր, որ շատ հուզված ես, ձայնը չելար, մեկ մնալ թագավորած քրիստոնեիցին վրա անանգ մը զարգիր, որ մեկենի մեկ ցնցվեցա։ Ու ասիկա բավական չեր, զինվորյալ մանկանցին ձայն մը ձգեցիր, ձայն մը, որ օրթագեղեն մինչև բեշիկ թաշացավ։ Հալասկե ետկը, այս ժամուն մեջ որորդնեսը առաջին պես պիտի չսմի, և այս հրամանս ամենուն համար է։ Է, ինդար պիտի եսվի։ Որորդնես ձայնոս հիկը ուզածիտ պես ասե, աստվածն է հրիցնալ, հետանոսացնալ, առաքյալ ասանգս է, բայց թագավորացը եկավ մի, քիչ մի հոգնությունդ գարնես, շունչար, ար մեղք ես, մեյմը հազավու կամացուկ մը քրիստոնեիցը կզատես թագավորացեն, կհասկնաս ինդոր երկուք գնեն։ Ճիշտ է, էֆենդի, ճիշտ է, այդպես ընելու է։ Վիեննայի մեր վերապատվելի հարկ ճիշտ այդպես ասած են բազմալեզվյան, որորդնես զայնոսիկի մեջ, ստորագետ մզե դեղած են ընդմեջ թագավորացին և քրիստոնեիցին։ Աբրիս, աբրիս, օքսենտ Յոսեֆենդի, աբրիս, նե, անոնք ինդոր խելացի են, ինդոր քաղաքագետ, անուր համար է, որ զիրենք հանգիստ կթողուն։ Հիմակ տերտեր, զինվորյալ մանգանցին հասար մի։ Է, հասա։ Է, հոն հորոմներուն խաչանելը կտարցնես։ Ես հորոմ դեսած չունիմ, և ոչ ալ անոնց խաչանելն իմ գիտեմ։ Չես գիտեր, հա, այասանք, աչեն ցախ, աչեն ցախ, աչեն ցախ, իշտե հորոմները ասանք խաչ կհանեն։ Արակ-արակ չնշմարելու չապ։ Զինվորյալ մանկանցը լսվելու չէ։ Հայոց մեջ զինվորյալ մանկունք չի գա, չլար, ասոնց մանուկու, որ զինյալը լահաբա մեծ ինչ պիտի լակսեն ետքը, որ սուր արձե սրովանքցի, բերնից ամուր-ամուր ձայնով զինվորյալ արնենքն է, ետքեն բերնից զինվորյալով կկոցեն, չլսվի, չլսվի կսեմ։ Անանք է, յա, անանք է։ Էֆենդի, ալչապը անցուցիր, կրոնականին մեջ եթե փոխելիք պամ մգա, հրահանքը սրբազանեն կալու է, և ոչ թե քենե, հասկացա՞ր։ Սրբազանը ես եմ, նորին վեհապարությունը զիծքը ճանչնա օրթագեղին մեջ պատասխանութու անձը։ Հրամանքըդ միայն այս իրերուն գխառնվի դաջարին մեջ, այս խսիրին, այս մինդերներուն, լուսարարն ալ քենե վեր է, անիգա աստիճան ունի, քահանաներուն հրահանք տալը քու կարողութեն հետ վեր է։ Ծո, ծո, դերդեր, ես քու մորուքը ծափել կուտամ։ Ծո, հայրապետ, ես ալ քու բեխերդ, բայ դու ինձի ծոմի ես, ես նորին վեհապարության պաշտոնյան տուն ինձի ծոմի, վերանդ պիտի չորցնեմ, լեզուդ կդրել դամ պիտի։ Ու ես պաշտոնյա պարցրելույն ճագատը Սուրբ Միրոնով ոծված, դու ինձի ծոս ես։ Ժամգոչ, հիմակ-հիմակ ֆայտոն մը պիտի բռնես, ասոր ջուլ փալասը մեջը տնես իրենալ հետը շիպ-շիտակ պատրիարքարան։ Ես վաղակերտամ պատրիարքին հետ կխոսիմ, որ վրնդե բոլսեն դեպի իր երկիր Հայաստան, վեր բնակիչները մեզի լիուլի հերիք են, այդ չգահանան էր բակաս այս խառն օրերուն, կամ ետ դեպի երկիր կամ աքսոր։ Thank you.
Buyurunuz efendim. İnzi hamar patife, pedagam varsır paştonya imette saksile. Nıstecek, orvan katsutyan veraberyal kanime teregutyun bidi hıntrem sezme. Baş üstüne baron vastikanımcan nakarar. Bayc aysor şat zvahvatsem. Ձեր վսեմությանդ երկարորեն տեսակցիլ կարող չեմ։ Որ օրվան համար որ կուզեք, վերստին կգամ։ Իրավ որ չեմ գիտեր, թե երբ հարմար ժամանակ կրնամ գտնել։ Բայց ինչ հարկ կա, որ երթալքալով հոգնիկ։ Լավագույնն այն է, որ քանի մոր մեզի հյուր մնակ, ու որ օրը հարմարի, տեսակցինք։ Ահա այս սենյակը հարմար է, միայն թե կներեք, որ դրսի հարեպերություն է զուրկ է, մտեք խնդրեմ։ Ինչու դուրը ուրած կգողպեք։ Ապահովություն է, էֆենդի, մի սրտներիք։ Գործանված եմ, ժամբամը իսկ բանդարկությունը կբավե ինչպես ռոպե մտևող երկրաշարժը տանս պլզումին։ Ես թուրքը լավ կճանչնամ։ Հայկական խնդրին ծագումինի վեր, մահոմեդականներուն հանրային կարծիկը խիստ զայրալից է։ Արդար կամ անարդար կորսված եմ։ Դերությունը զիսկ փառք ու պատվի է արժանացած է, հարստության ու դիրքի հասցուցած ու հիմա շնորհապարտ ըլլալու փոխարեն ուրացողմը պիտի համարվին, հաշաները պիտի զգուշանան հետս որև է հարավերություն ունենալ է։ Կարավարական պաշտոնյանները հարիթե հոգուտ պիտի կաղեն իմ մեծականակ պահանջները չվճարելու համար։ Մեծ գործեր անելու անկարողության պիտի դետապարտվին։ Հոս դավ մգա, դավիմը զոհեմ։ Թուրքական քաղաքականության կողմնե հայ մեծամեծները խորտակելու կասկածը մեջս կար, բայց չէի կարծեր, որ ես ալ պիտի երթամ։ Արդյոք որքան պիտի դևի այս բանդային վիճակը, կերպոմը Հասան Փաշային պիտի տեղեկացնել։ Efendi, cigara ve gayfe buyurunuz. Şunlara gelin baron nakarır. Kiç mi hosink? Voroş parzabanım nerem petk? Hosink nakarır, hosink. İnç kısık ortak yeğ kıtnıvaz tutagin masin? Ortak yeğin meç kıtnıvaz tuhtu, voç ziz, voç al Hasan Paşa'yın, Աչալ լրջությունը կվարկապեք է։ Ինը պաս զեյթունի հանգանակությունը օրդագեղ չէ գդրված, և նվիրատուններեն ոչ մեկը օրդագեղցի չէ։ Ոչ ես, ոչ ալ Հասան Փաշան պատասխանատու չենք հայլուր գդրված դեպքերուն համար։ Հասան Փաշային անունը ցկեցեք ընտրեմ, խոսքը հիմա հայրապետ էֆենդիի մասին է, ձեր մասին։ Հայրապետ Էֆենդին երաշխավոր չէ այդ պատահազին համար, որդագեղի պատիվը ինչպես միշտ անաղարտ է։ Արձանագրեք, կարդուղար, ավասիկ երկարամը, արտասահմանյան թերթեր Սուրբ Քորձին նվիրատվության ստացագրեր, Պապա Ալիի ցույցին մեկ պահանջակիրը, այս ամենը ծեր տունեն գտնված են, հին սնդուգի մը մեջ։ Մենք, էֆենդի, պարտարտավոր ենք այդ խուզարգությունը կատարել։ Հատոնք իմ սպասավորները լալու են։ Այդ խեղճ մարդիկ խրողջան պատճառով բռնված ու երկիր ղրկված էին ընդհանուր տարագրյալներուն մեջ։ Եթե հիմա իսկությունը ասեմ, ետ բերել կուտան և փորձանքի կքաշեն։ Ինչու լրեցիք, խոսեցեք,
պատասխանեցեք։ Ես ատան թղթեր, ատան գիրքեր ոչ տեսած եմ, ոչ էլ բաց։ Լավ, ներս կանչեք Մուխտարին։ Ես Հոսեմ բարոն ոստիկանավետ։ Ասեք, ինչ կդակ Էֆենդիի տունը խուզարկության ժամանակ։ Հին սնդուգի մեջ հայտնաբերեցինք մեկ հատ երկարան, արդասահմանյան թերթեր, Սուրբ գործին նվիրատվության ստացակրեր, Բաբի Ալիի ցույցին մեկ պահանջագիրը։ Կրնեք հաստատապես վկայել, որ այդ սնդուկը ինձ է։ Ես բարդավոր եմ պատասխանել միայն ոստիկանաբեդի հարցումներում։ Դուն ազատ ես, Մուխտար։ Հայրապետ Էֆենդի, ինչ կսեք կենտրոնական վարժարանի մեջ գտնված ռումբերուն և վարժապետներուն ուսանողներու մասին։ Դուք այդ հաստատության խնամակալներն եք, հետևաբար հոմ պատահած դեպքերուն պատասխանատուներ են։ Ես պետական բարձր պաշտոնյան մնեմ և իմ հավատարմության համար մեծամեծ պարգևներ ունիմ կառավարության կողմը։ Իմ հավատարմությունը երբեք կասկածի ենթարկված չէ ու չի գրնարել լալ։ Լավ, մոտեցեք և ստորագրեցեք, իմացեք, որ շուտով պիտի կանգնիք թատարանին առջև։ Պանդարգալին տարեք իր խուցը։ Ես ինչ մեղ գործած եմ, որ աստված ինձ այս պատիժու գոտա, ինչ մեծ հանցանք մը գործած եմ, ընտակարակը, ճանացել եմ, որ իմ իշխանության տակ գտնվող օրտագեղին մեջ բռնի բռնիներ չլլան ու արյուն չեղվի, իրավ, ինչ մեծ հանցանք գործած եմ, ինչ մեծ մեղքմը, այս ոյ, որ հիշողությանս հեռու են եկավ ու կայնեցավ աչկիս առջև, մեծ քիթմը, երկայն ծնոտ, անժպի դեմք, սեպ-սեպ մորուկ, դոմզեն փոխադրված խարիպ քահանան, Տեր Հուսիկը, որը Հայաստանցի կսեպվեր, օրմը դատապարտյալներու ցուցակին մեջ իր անունն էլ գրտացի, ուրակ սորեցին արդյոք այդ անօգնական ղարիբը, հիմա կա, չկա, բայց իմ մեղքս չէ, իմ առաջարկս նորեն երկիր աքսորելն էր։ Էխ, խոսք մտիկ չնողին վերջնալադ է, ինչու այդպես վարվեցա, ինչու դարձյալ մահմեդականներու վախեն, անհիմն էր վախս, ոչ, կոտրածները վկա անհիմն չէր, մեղադեր, մեղադեր, եթե իրոքան ծավորմն եմ, ոչ, զարնված էր աղկատ հայը, զարնված էր մտավորական հայը, պիտի զարնվեր նաև հարուստ հայը։ Նստեցեք, այդ է ոչնակորձներուն աթորը։ Այս աթորը ինձի համար չէ։ Չեք ընդունիր, որ դերության առջև թավաճան մնեք։ Դավաճանությունը ոչ իր չէ, այլ իրավունք, ուստի կմերժեմ այդ աթորին նստիլ։ Գետրոնական վարժարանին ուսիչներու փռնած ընթացքին պատասխանատու չեք համարերցես։ Հիշեցեք Մուրադ Բեյը։ Ինչ Մուրադ Բեյ։ Դաղստանցի Իսլամը, անսուլտանեն մեծամեծ պաշտոններու կոչվելով հանդերձ, այժմ Եվրոպայի մեջ տերության դեմ կգործե։ Միթե Մուրադ Բեյի ընթացքի պատասխանատուն իր պետերը չեն։ Ադով ինչ կագնարգեք, ինչ սել ուզեք։ Ոչ թե ագնարգեցի, ոչ թե ասել ուզեցի, այլ ուղագիորեն ասի։ Իմացեք, որ վարչական դրության դեմ ամբոստացողները քրիստոնյա հայերը չեն միայն։ Դուք դատեցիք Զիս,
Բայց իմացեք, որ զորավոր բարեխոսներ կզբաղին իմ գործողս եւ ելդզեն սուլտանին պալատեն ներման պիտի արժանանամ։ Այլևս խոսելիք չունիմ, հաղորդեցեք ձեր վճիրը։ Լույս, Էֆենդի, Էֆենդի, ձեր գրկած վեսը խալիբի մեջ ձեր կալունգը սպասեր։ Ինչ երջանկություն, Էֆենդի, այնպես սորված էի, որ արդուները խանութս մտնեք, լոխումը և ջուրմը պատվիրեք։ Այնպես հուսված եք, որ ձեզ կրկին կտեսնեք մեր մեջ, Էֆենդի։ Ինդորեք, Աստուծո ամեն կտալաղեք եք։ Ողջ եւ առողջ եք, ամեն կտալ։ Գիտեք չէ ինչը կագնարգեմ, բռնությունները, ջարդը։ Փառք Աստծո, Էֆենդի, ողջ առողջ ենք, ինչս եմ, իշտ վիճակնիս հայտնի է, շատերը կացի, շատերը։ Ոս ժամուն մեջ տասակարքերը իրարու կղբարակցին, տարապանքներուն մեջ իրենց հավասարությամբ, Էֆենդին ու Ռամիկը միև նույն տանջանքով կխոշտանգվին, իբրև միև նույն ազգի զավակներ։ Տարաբախտ ազգ, վսեմ աշուկ հայս, որում կմեծարեին պաշաները, դատապարտվեցան նույն պաշաներու ձերքեն, որոնց արջև խոնար երկրպագու եղաց եմ։ Առաջին անգամը լալով կյանքիս մեջ զգացի, որ իսկական հենարանսու զորավիգս այս ժողովուրդն է, այս աշխատավոր խավը, որում ես ցավոք միշտ վերեն նայած եմ։ Օտարեն հալածվել են ետք միայն զգացի այս ճշմարտությունը, միայն հիմա ես ըմբռնեցի այն քաղցրախոսիկ առածը, որ կսե ցեղին սիրտեի սիրտ ճամփագար։ Լավ է գոնե հոս ժամուն մեջ չեմ տեսներ կոշտ ու կոպիտ ժահադեմ թուրքերը։ Ինչեր չեմ հրած, որպեսի հայ ազգը ոսմանցիներուն հավատարիմ ու անձնվեր մնա։ Ներսես պատրիարքեն, մինչև այն հուսիկ դեր տերը, ամենուն թշնամացած եմ, ամենուն դեմ կրված, անոնց հակաթուրքական դրամատուրգություններուն համար, և հակառակ այդ ամենուն բանտ նետեցին, որ ներում շնորելով զիս ավելի երախտաբար դնեն։ Օտարին ծառայելու շահանալ
ասե եթե արդարն հազիվ գեցե մեղավորն ուր երևեսցի եթե զիս որ հավատարիմներուն հավատարիմնեի այս կերպ կվարվին հապա այլոց ինչեր չենաներ անխոյմություն կհամարեի հեղափոխականներուն ըրացը մրթելու համար դանակը վզին դրած մրթեն իր գործարակերպին զգուշավոր խոյմություն պահանջել գլա ուր մնաց ազատություն եղբայրց մերոց գերելոցը որում պահանջը հիմա կարծես թե կզգա քանի որ ես ալ գերելոց եղա որորդնեսը իմ սրբագրածով սավ արդեն քանի տարի է որ վերանները վարժված է բոլոր թագավորներուն համար հավասարապես աղոթել Սուլթանինալ քրիստոնյա թագավորներուն հետ խառնել ստորագետ մը բավական եղավ այդ բանը անելու և չլսվեցավ զինվորյալ մանկանցնալ ուսիկ տերտերը աչկի սարչվեն չի հեռանար նայվածքին մեջ հոգի սարսրեցնող բան մգը ոտը կարծես թե կբաքսի հոս շունչս պիտի գդրի դուրս եղլա ինչու դուրս եղակ ժամեն հայրապետ էֆենդի գույներնիդ նետած կերևիկ բան չկա կարգ մկան չէ հիմա հայրապետ էֆենդի հիմա Վարնոցը Ինչս եք էֆենդի Ոխե այդ վարնոցը եւ հայերեն բան մտիր Հայերեն մի Էհա ինչու զարմացար հայ չենք Հայ ենք բայց Բայց մայս չի գա դիրգս եմ նե դիր Սիրո էֆենդի սիրո Սեֆենդի, եկուր, ու տեստի բստիկ սեղան մը ողիով պանով, նստե բարեկամս, նստե, ինչու գրեսիս գնայիս, շատ եմ փոխվեր, էք հիչ բան չկաշեցի, անցածը լա, դուք ձեր մարդիրոսությամբ, այսու հետև ժողովրդին ալավելի պաշտելին եղա, աչկ ամենեցուն իքես հուսան, հայրապետ էֆենդի, եկուր քիչմը անգեղս խոսակցինք, դուք գիտեք, որ ես ձեր մտերիմ բարեկամն եմ ու լավ կամեցողը, ինչն էր պատճառը, ինչ հրացեիք, որ ձեզ ձեզի պես երևելի մարդումը, որ մեծ կապեր ունի վերերը ու կառավարության վստահությունը գվայլեր, բռնեն ու բանտն է դեն, ձու խելքի մտքի դուրս բան, հը? Հայրապետ էֆենդի, պատճառը ինչի մեջ փնտրենք։ Մեծ հպարին մեջ փնտրեցեք, Օքսենտիոս էֆենդի։ Մեծ հը՞, չհասկացա։
հարցերեն թարգմանած վեպի մեջ, ոստիկանապետը գսե, ամեն ծանր դեպքի մեջ կինը փնտրեցեք. Ամեն մեկ հայ, երբ կբռնվեր, զնդանը կնետվեր, ինչ պատճառով ալլար, ուրիշ բան չի եզեր, բայց եթե փնտրեցեք, մեծ հն կսեի. Այդ ասելով, կակնարգեի հեղափոխությունը, բարմը, որ խոհեմություն չէ արդասանելը մեր ժամանակին մեջ. Հասկցա, հասկցա, էֆենդի, հասկցա. Հիմա դառնանք քեզի, քո պանդարկությանդ պատճառնալ մեծ հներ, հա? Այս պարագային մեծ հասելով, կակնարգեմ հայը, հն, հայն է, փնտրեցեք հայը, հայությունը ամեն ձերբակալման մեջ. Շատ խելացի, շատ իմաստուն խոսք, որ ճիշտ կացությունը կպատկերե։ Հատմխամենք, ողջ լաս հայրաբեդ էֆենդի, ասկե ետկը ամեն փորձանքի հերու մնաս։ Հերու մնանք ասե, էֆենդի, հերու մնանք, անզի ոչ մեկը ապահովագրված չէ փորձանքը։ Շատ խելոք, շատ իմաստու միտք, ամեն հայ կբռնվի, կպանդարկվի, վասնզի հայ է, պնդրեցեք մեծ հն, այլ դարկ, այլ բարկ կսե Սողոմոն իմաստունը։ Ոչ, Օքսենդես, էֆենդի, Սողոմոն իմաստունը սխալերը, այլ դարկ նույն բարկ, կհասկնաս ես, այլ դարկ նույն բարկ, դարերը փոխված են, բայց բարկերը ոչ, տաճիկները մնացած են այնպես, ինչպես դարեր առաջ, աչքերդ մի սևերեր վրաս, խմե, խմե ռխիտ, խմե, Օքսենդյոս էֆենդի, խոսկը խոսկ բանա, ատենոք խոս տերտերմը եկավ տակ գլուխ մեկը։ Հա, սա դոմուզ գեղցի տեր հուսիկը, շատ տակ գլուխ մեկն էր, շատ։ Ինչ եղավ ետքը, լուրմը ունիս։ Չտե վրանդել տալետ ետքը, որ Բոլսեն Սամսոնի ճամպով մեկնած էր, կսեն նույն ճամպով նորեն Բոլիս վերադարձերը, քանի ժամանակ ետքը շղտայակապ, կսեն հոնկազմագերպություններ կստեղծեր, հեղափոխական կործերով կզբաղի, ենգյուրի դադարանը կդատվի ու կակսորվի Աքեա։ Ետքեն։ Ետքեն 1895-ի ներյալներում մեջ չմտավ։ Հեղջ մարդ, դեր Աքեա է։ Ոչ, տեղապաս Սրպազանը իր պաշտոնավարության առաջին օրերը անոր և ուրիշներուն համար բարե խոսեց, ազատեցան։ Աղեք, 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 հիմա ուր է, երգիրն է։ Ոչ, հոսկը սպաս է, երգիր երտալու համար, կարս Գյումրուկի ժամը ղրգված է, անգամը այդ կողմերը կացած էի, հանգարս տեսնվեցա։ Է, ինչու կհարցնես։ Հեջ, միտքս եկավ, դը հարցուցին։ Էֆենդի, նոր հյուրեր եկած են դեր սրային մեջ, ձեր տեսության եք սպասեն բարի գալուստի համար։ Անցնենք, Օքսենդյոս էֆենդի, անցնենք մեծ սրահը, այսօր զվարճան որ։ Սնոտի հպարդությունը և գույրանց նախապեյությունը մոլորության մեջ են դրել կես շաբու։ Լավ մտածիր և ուշկի եք շաբու։ Եթե ամենքը ճնճվեն, եթե մնա հայոց խրջի տերում կետ մեկ թույլ աղջիկ, նա դարձյալ կպատերազմ է քեզ հետ, բայց դեր այդ դեղը չէ հասեր, դու չես տեսնում,
որ կը բոլոր զորութեամբ զարգվեցար այդ ամրոցի աբարաժներուն եւ ոչինչ ազդել չկարողացար, որքան այդպիսի ամրոցներ դեր կան մեր աշխարհում, որոնց մեջ իմ նախարարները զենքը ձերքին սպասում են քեզ։ Կարելի է։ Հրամեցեք հայոց լեռների որոքայի մեջ։ Դերուսի։ Շատ բախտավոր կհամարես քեզ, եթե դուրս գալ կարողանաս։ Դերուսի։ Այո։ Դերուսի, հյուրունիկ։ Այո։ Հյուր այս տարաժամին։ Ներող պիտի լակ դեր հայր։ Ով եք։ Մի վախնակ դեր հայր, ես եմ։ Ես ձեզի մեղա դեր հայր, ես ձեզի մեղա։ Ամենքս Աստծո մեղա, օշնած, ամենքս Աստծո մեղա։ Հայրապետ էֆենդի, դուք հոս։ Այո, ես։ Ինչ անակնկալ հանդիպում, նստեցեք էֆենդի, այստեղ, այս աթորին, պիտի ներեք, որ խուցս անշուք է ու մոմը վտիտ։ Հանգստավետ պահություն մեկահոս։ Ժամ կոչ։ Ինչ է, դեր հայր։ Քիչմը ածուխ ավել ձուր գրագին, բու դու գնալ վրան տիր, օրը բախք է, սոխով լուբյան տիր վրան։ Լավ, դեր հայր։ Են, նայինք, ինդորեք։ Փառք Աստծո, ողջ առողջ ենք, արդեն ինչպես է լալնիս հայտնի է, ազգին վիճակին ամենքս էլ բախտագից ենք։ Գիտեմ, դեր հայր, գիտեմ, ազգին համար շատ բան քաշեցինք, Աստված վարձահատույց լաննեղությունը ամենուս համար է, Աստուծմով ամեն բան կշտկվի։ Հույսը մոմ չէ, որ հալվի անեյանը, մանավանդ հայուն հույսը, արդեն ինչ ունինք ատկեզատ։ Այդպես է, դեր հայր, այդպես է, ամենքս էլ ազգին բախտագից ենք, իսկ ազգը ամենուս հույսը կամ ողջացնե, այլապես կգործվինք զատ։ Իմ գրուխն շատ բան եկավ։ Լսեցի, էֆենդիս, լսեցի, հայոց պատմությունը ցույց կտա, որ այս անորեն մահմետականները առաջ մեր մեծերը կուզեն ուտել։ Հուշիկներուն մեջ կրագի դարվան աղետը կարտացերեք։ Այո, կարտացեր եմ, դեր հայր։ Են առաջ մեր քաչ նախարարները այրեցին, որպեսի անտեր անդիրական ժողովրդը տյունությամբ կոտորեն, միշտ միևնույն քաղաքականությանը հետևած են։ Ես հիմա սուրճ մգպերեմ ձեզի։ Պետք չէ, դեր հայր, նեղություն մի քաշեք։ Ինչ նեղություն, ահա ժամգոչը արդեն պատրաստեր է։ Անուշրեք։ Պիտի ներողը լակ էֆենդի, որ սիգար մը չեմ գրնար հրամցնել, վասնզի ծխող չեմ։ Քովը սիգար ունիմ, այդ ինչ գիրք է, որ կգարտայիք։ Ռաֆի, միայնությանս մեջ կգարտամ։ Սամվել, նոր կգարտակ։ Միշտ կգարտամ, ավետարանին պես, այս ալ մեր ազգային ավետարանն է, Հայաստան են բերել գուդամ ու գդարաձեմ երիտասարդներուն մեջ, թե իմանակ ինչ ակահությամբ կգարթան։ Է, նայինք, դեր հայր, երբ պիտի երգիր մեկնիք։ Շիդագը, էֆենդի, որոշակի բան մը չեմ գիտեր, մոդերս նոր բադրիարք պիտի ընդրվի գսեն, կհուսամ, որ սրբազանը ամեն տիրություն գնձայ է, երգրեն բացակայությունս երգար տևեց, ժողովուրդը կսպասե, ընելիք բան շատ կա։ Իմացակ բանմա, ձեր գեղնալ տոմուսը, դեպ պատահերը, շատ ավերմունք դժբախտություն եղերը։ Լսեցի, քողություն Աստուծո, փառք նախախնամության, անփորձանք մնացերը։ Ինչ կսեք, այդ ինչ հրաշք է։ Էֆենդիս, հրաշք չէ։ Հապա։ Մեր դղակը ժամանակին խել կրած են, ու քանի մը հրացան արեր պահեր են։ Խուժանը թուրսեն քեղին վրա հարցագում հրացադենը, դղակնալ անոնց վրա կհարցագին։ Թշվարականները լեղաբատար կփախչին, դղակը անոնց ետևեն կվազեն, և ուրիշ հայ քեղերով ալ օգնության հասնելով զանոնքալ կփրկեն։
Ահ, Էֆենդիս, եթե ամեն քաղաք ու գյուղալ ադանք նախադեսություն ունացած լար, բան մչեր պատայր։ Միայն կզարմնամ դեր հուսիք, թե այդ հետին գյուղի մը մարդիկ ինչպես եղերը, որ գրծած են գալիկը գուշակել։ Ա, դորի մեջ, ձեր մատը խառն է անշուշտ։ Չէ, ինչ կսեք, երդասարտներուն կազմած ընկերության շնորհիվ է մասնավորապես։ Համեստություն գնեք, դեր հայր, ականջս որոշ բաներ հասած են։ Է, մենք ալ հայ ենք եղեր, մենք ալ բան գիտենք եղեր, ազգին մեջ ալ իբր կարևոր դեր մը ունինք, խոհեմություն կբարբարենք, մինչդեռ ժողովուրդը մեզ մե աղեկ գիտե, թե խոհեմությունը ինչ ընել կպահանջե։ Դեր հայր, ջղագրգիր վիճակի մեջ եմ, գիշերները քեշ երազները վեր կթրջին, դառնացած սիրտը զբանալու և խոստովանելու անդիմադրելի պահանջ մը կզգայի։ Ամեն մարդու առաջ չեմ գրներյա։ Հասկնամ, Էֆենդի, կմփռնեմ այդ հոգեբանական ծանր դրությունը։ Գիտեք, Էֆենդի, հայրապետս եք, կխնդրեմ, հայրապետս եք։ Գիտեք, պարոն հայրապետ, դուք իրավունք չունեք հուսահատության մեջ ինալու, ընդհակառակը պիտի ավելի զորավոր զգաք ձեզի, հուսահատությունը ճեզոքության կմղե մարդու, իսկ դուք պետք եք մեր ազգին, ձեր պաշտոնը, ձեր դիրքը, ձեր հեղինակությունը, այն բոլոր հայերը, որ իրենց ազգը գսիրեն ու անոր օգտակար լալ կպապակին, անոնք ամենքն ալ միևնույն կերպով չեն գրնար մտածել ու գործել։ Սիրտս տեսակը թեթևացավ, կարծես ցանր բան մը ինձ մեզ ատվեցավ։ Ախ, եթե ձեզի պես հոգևոր հայրը շատ ունենայինք, ազգալ ինչ կուզեր, ամեն ջանք պետք է գործադրել ձեզի պես ազգին ծառաներ պատրաստելու համար։ Պիտի ոչինչ չխնայել, ոչինչ, հատպարագային մեջ միայն ինձի պես ներու կյանքը նպատակու իմաստ կստանա։ Անցյալ անցած է, նայելու է ապագային։ Դեր հուսիկ, այսքան տարի ապրել եմ օտարներում մեջ ու այդ պարզ բանը չեմ հասկցեր, հիմա կարծես ուժմը մտավ ներ աշխարհիս մեջ։ Է, մութը կոխերը, հարգե որ երդամ, դեր հուսիկ, դերևս երկարատեն ալ չտեսնվինք, աստված ձեզի բարի ճամփորդություն տա դեպի երկիր, Հայաստան։ Հոն եթե բանիմը պետք ունենակ, պատրիարքարանի միջոցով ինձի հաղորդեք, եղածը ունեմ։ Աստված պակասը չնե, հայրապետ աղա, ինչ կնեք, ինչ կնեք, մարդ ասեք է, համբուրեմ ձեր ձերքը։ Ահա, վերցուցեք այս ոսկով լի կսակը։ Չէ, չէ, ինչ կսեք։ Մի մերժը կխնդրեմ։ Կաղաչեմ, նեղություն մի գրեք, ես բանիմը պետ չունիմ, ուրիշ ավելի նեղյալներ կան։ Չէ, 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 դեր հայր, չէ, արսա քեզի համար չէ, ժողովրդիդ համար վարոտ, հրացան կնե, այո, խոհեմությունը զենքին մեջ է, որ ոչ սուր արծե, սրով անգցի, ար, վերցուր։ Շնորհակալ եմ, այս կարմիր ժամուց է։ Հիմա դեր հուսիկ, խնդիրք մնալուն իմ, գողությունին այն տողերը, որ իմ այս կոտրած ձերքով խմբագրելու անմտություն ունեցած եմ, և որը մեծ գժտություն առաջ բերավ մեր միջև, մեմը, ականջիս,
առաջվան պես բնագրին բարերով, հնչեցուր, հնչեցուր դերը հուսիք։ Օզո դություն եղբարձ մերոց գերելոց և շնոշ հարաչի գաժողովրդյան հանգիստ հավատով Եվ սրպությամբ ի Քրիստոս կադարելոց Եղիցի հիշադակի սուրբ պատարագս աչե Բարեկամներ, ռադիոթատրոնի ժամն ավարտվեց։ Դուք լսեցիք Արփիար Արփիարյանի «Կարմիր ժամուց վիպակի» ռադիոբեմականացումը։ Բեմադրության հեղինակ և ռեժիսոր Գրիգոր Չալիկյան։ Դերերում Իշխան Ղարիբյան, Խորեն Պալյան, Կարպիս Շամլյան, Նորայր Գևորքյան, Վիգեն Ստեփանյան, Վրեժ Հակոբյան, Մամիկոն Մանուկյան, Հարություն Գրքաշարյան, Անդրանիկ Չալգուշյան։ Երաժշտական ձևավորումը Անդրանիկ Չալգուշյանի, հնչյունային օպերատոր Հայկազ Դավթյան։